Այսօր հերթական պատվերն ենք ստացել մեր միջնորդի կողմից պատվիրված եւ այստեղ պետք է գտնվում են բավականին հետաքրքիր ակնոցներ, եկել է շատ իրեք, արագ մոտ 24 օրում եւ գինը կարծում մոտ $8 էր։ Հիմա կբացեմ եւ ցույց կտամ ինչներ հետաքրքիր է ակնոցներում։ Այստեղ ակնոցները, ինչպես տեսնում եք, երկու շերտ ունեն, այսինքն արտաքինից այսպես ռոզվի գունավորում ունեն, չնայած վաճառում մոտ տարբեր գույներ կար եւ այս մասը հելնում է ու մնում են թափանցիկ պլաստմասի բաներ, որոնք կարող են փոխարինվել նաեւ օպտիկայով տեսողության հետ խնդիրներ ունեցող մարդկանց եւ երկու ձև էլ օգտագործվի, այստեղ ներսի կողմից անկյունները մագնիսացված են եւ ասենց կրուչոկի նման տեղ կա, որը բռնում է այս մասից, մագնիսներն էլ կողքերից։ Այսպիսով ակնոցները կարելի է օգտագործել երկու ձևով, թե որպես արևային, թե որպես օպտիկական։ Դե ինչ այս անգամ այսքանը, հաջողություն ձեզ։